Պարոնայք գեներալներ, սպաներ, հարազատներ, ընտանիքի անդամներ, պարոնայք կորպուսի սերժանտներ, ողջունում եմ բոլորիդ եւ շնորհավորում եմ կորպուսի սերժանտներին այս կարեւոր ու խիստ պատվաբեր կոչմանը արժանանալու համար։ Ես շատ եմ կարևորում այս օրը, քանզի մեր եռամյա աշխատանքը, որը շատերին անհնարին ու անիրական էր թվում, ի պատիվ մեր գործընկերների, պարոնայք գեներալների եւ այս աշխատանքում մեզ ներդրում ունեցած բոլոր սպաների, կարող եմ ասել, որ մենք կարողացանք մեր առջև դրված զինված ուժերի կերպափոխման հայեցակարգի այս կարևոր հատվածը կենսագործելու համար։ Ես ինչու եմ կարևորում այս օրը որպես կարևոր հանգրվան։ Այն միևնույն ժամանակ ձեր յուրաքանչյուրի ուսերին դնում է լրջագույն պարտականություն։ Այլևս ստեղծվում է մի նոր համակարգ, որը խորթ էր եւ երկար ժամանակ բարդությունների է հանդիպելու, դժվարությունների է հանդիպելու, դա բնականոն գործընթաց է։ Ես հորդորում եմ ձեզ յուրաքանչյուր հատվածում, ձեր առաքելությունը իրականացնելու յուրաքանչյուր փուլում չկորցնել ձեր ուսերին դրած առաքելության նկատմամբ հավատն ու ձգտումը։ Այսօր ձեզնով է սկսվում սերժանտական համակարգի առաջին քայլը։ Մենք դնում ենք այսօր զինված ուժերի մի նոր կարևոր համակարգի անկյունաքարը։ Դուք այն 12 անկյունաքարերն եք, ինչպես գեղեցիկ խորհրդանշում է, այն նորընծա նորելուկ սոսիներն եք, որոնք արդեն արմատ են ձգելու եւ իհարկե իրենց հետեւից բերելու են նորանոր սոսիներ, նորանոր հաստաբուն ծառեր։ Հարգելի գործընկերներ, պարոնայք կորպուսի սերժանտներ, եւս մի անգամ շնորհավորում եմ բոլորիս եւ մաղթում եմ բարի ծառայություն։